Վարչապետ Փաշինյանը երեք հանրային հեռուստատեսության եթերում հայտարարել է, թե պատրաստ են բացել ճանապարհները Թուրքիայի և Ադրբեջանի համար Հայաստանի ինքնիշխանության հիման վրա և ոչ մի երրորդ ուժ չպիտի վերահսկի այն։ Վարչապետ Փաշինյանն ընդունել է ԵԱԿ-ի միջազգային խմբի համանախագահ Լուիս Բոնոին։ Զրուցակիցներն անդրադարձել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին և կարևորել դրա շարունակականությունը։ Այսօր Ադրբեջանն անօրինական և անբարոյ կերպով գերության մեջ է պահում մեծ թվով հայերի, նրանց թվում մարդիկ են, որոնք անցած 25 տարիների ընթացքում ընտրվել են ժողովրդավարական ընտրություններում։ ԵԽԽՎ-ում հայտարարել է ազգային ժողովի պատվիրակության անդամ Արմեն Գևորգյանը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը երեկ այցելել է Սյունիքի Մարս։ Կոպիրկինը մարզպետ Ռոբերտ Ղուկասյանի հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հետ կապված հումանիտար խնդիրների լուծման ու մի շարք այլ հարցեր։ ՀԱՅԱԿՎ-ի քաղաքացիական նախաձեռնությունն ազգային ժողով է մուտքագրել օրինագիծը, որով առաջարկվում է քրեականացնել Հայաստանի անունից Լեռնային Ղարաբաղը որևէ այլ պետության կազմում ճանաչելը, ինչպես նաև հայոց ցեղասպանությունը ժխտելը։ Երեք հրազենային վնասվածքից զինծառայող Նարեկ Նազարյանի մահվան գործով քրեական վարույթ է նախաձեռնվել սպանության հատկանիշներով, ձերբակալվել է շարքայինի համաճարայակիցը։ Դատախազը գործարար Սամվել Մարիապետյանի և նրա կնոջ նկատմամբ փողերի լվացման գործով հանրային քրեական հետապնդում է հարուցել։ Վերջիններս 2011-ին օրինականացրել են առանձնապես խոշոր չափերով հանցավոր ծագում ունեցող գումար։ Մեկ նախկին նախագահ ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի վերջինիս որդիների եղբորորդու և վերջիններիս փոխկապակցված անձանց գույքը բռնագանձելու վերաբերյալ հայցադիմում է ներկայացվել դատարան, այս մասին տեղեկանում են Հակակոռուպցիոն դատարանից։ Հոկտեմբերի 11-ին տեղական ժամանակով ժամը 16-ին Ջերմուկ քաղաքից 18 կիլոմետր հյուսիս 3 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ։ Աժույթի միջազգային հիմնադրամը տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճը կանխատեսել է Հայաստանի համար։ 2023 թվականին Հայաստանի տնտեսական աճը կազմի 7%։